Տեցիկ ռուգի մոտ գտնվող ֆլեշին պատկանող բենզապահեստում բռնկված խոշոր հրդեհի վերաբերյալ ահազանգը 12:48 էր ստացվել։ Դեպքի վայր մեկնած 10 մարտական հաշվարկը 60-ից ավելի հրշեջ փրկարարները մոտ 1 ժամ պայքարում էին հրդեհի դեմ։ Հսկայած ավալ աշխատանք կատարում կրակի տարածումը կանխելու համար։ Դեպքի վայր էր տեղափոխվել նաև հարավկովկասյան երկաթուղում պատկանող հրշեջ գնացքն ու թիվ 8 հրշեջ փրկարարական ջուկատի ավտոսանդուղքը։ Հրշեջների մի խումբ պայքարում էր կրակի մարման դեմ, մի մեծ խումբ էլ հովացնում էր մյուս բենզաբակերը։ Լուրջ վտանգ կար, որ դրանք նույնպես կարող էին բռնկվել։ Դեպքի վայրում էին փրկարարծառայության պետն ու Երևանի փրկարարական վարչության պետը։ Բենզապահեստի մոտ էին նաև Երևանի շտապօգնության 103 և գազի ծառայությունների աշխատակիցները։ Հայտարարվել էր հրդեհի բարդության 3-րդ աստիճան, հրշեջ փրկարարների ճիշտ և օպերատիվ գործողությունների արդյունքում հնարավոր եղավ խուսափել վատթարագույնից, հակառակ դեպքում տեղի կունենար պայթյուն, ինչը մեծ ավերածություններ ու վնաս կպատճառեր նաև բնակչությանը։ Հրդեհը մեկուսացվեց 13:47-ին, մարվեց 13:51-ին։ Ամբողջությամբ այրվել է 1 ռեզերվուար մոտ 700 տոննա տարողությամբ պահեստավորված բենզին։ Այս պահին դեռ պարզ չէ հրդեհի բռնկման պատճառը, դա ցույց կտա փորձաքննությունը։ Ազնիկ Կարապետյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։